վերնագիրը ո՞նց էր։ Մենք թափանցիկ ժողովուրդ ենք։ Ցանը սինխրոն չի գնում ժողովուրդ։ Իմ հորդման մեջ բոլորն եղան։ Փոխ աշխան իմացավ։ Ես էլ մեկում եմ։ Ու գնաց մուսալեր մի անգամ իր։ Կեսից փոխվում է դերասանը։ Մեծամտությանն է վերաբերվում։ Իբր նկարեցինք։ Սպասում ենք։ Վերը սորի։ Կոխեց։ Տեսա՞։ Քեզն մտցրի կադր։ Բայց այն մասը շատ արագ ասեցի։ Մտածում եմ, է։ Անի էս կողքից մի նկարի էլի։ Բալլայս։ Աստղագնու լայսը։ Աղզմմ աստղակը ժողովվիցուն ալլայը բարաբոր միգտիղ։ Ու անոնց մինձը ասուց, մինք շուտինք, չվա չու գրնունք արիվեն, իլան լուսն լայսըն միգտիղ լուսցնինք, ադոր համար խադիր բրնունք, ացավ միը, ու որոշիցան չարչարի լուբի հիր արիվը, ամը եբ լուսն լայսըն բացվիցուվ, հաղթվիլով անորեն աստղակը ածեն, եթե մինք քանզած թուլցունք լուսն լայսեն լայսեն, հաբո չա գնո իր արիվը ծիտե, փուշմնություն աստղին իրը ու պարզիցեն իրենց պարտությունը։